Ֆորտունայի եթերում լրատվության ժամ է, դուք դիտում եք մոլորակը գլխավոր թողարկմամբ, ես Սարգիս Գոքորյանն եմ, բարև ձեզ։ Եվ այսպես երկրաշարժի ուժգնությունը ճշգրիտ գրանցող սարքեր, արդյունաբերության ոլորտում կիրառվող նորագույն տեխնոլոգիաներ, ինքնակառավարվող մեքենաներ, ռազմական տեխնիկա, անօթաչու սարքեր, առավել պարզ ինտերնետ, առաջարկող լուծումներ ու ևս տասնյակ առաջարկներ։ Վանաձորում ներկայացվել են ինժեներական տեխնոլոգիաների վերջին նորամուծությունները Հայաստանից ու արտերկրից 200 մասնակից 26 ինժեներական կազմակերպություններից այսօր համախմբվել էին տեխնոլոգիական կենտրոնում։ Առաջին անգամ Հայաստանում անցկացվում ինժեներ ներական համաժողով ցուցահանդես, նպատակն է քննարկել ոլորտի զարգացման հեռանկարները, մարտահրավերները, ինչպես նաև խրախուսել փորձի և գաղափարների փոխանակումը։ Որքանով է դա հաջողվել նախաձեռնողներին, պարզել է Անահիտ Կարապետյանը։ Առաջին անգամ Հայաստանում եւ առաջինը Smart Mars-ում ինժեներական համաժողով ցուցահանդես, որը համախմբել է 2 տասնյակից ավելի կազմակերպությունների տեղական եւ միջազգային։ Այն հնարավորություն կընձեռի նաեւ արդյունաբերական նախկին հսկային լուծումներ ունենալ զարգացման ուղղությամբ։ Ինժեներական եւ բարձր տեխնոլոգիաների ընկերությունների խթանմանը ուղղված համաժողով ցուցահանդեսը ներգրավել է ավելի քան 200 մասնակցի գիտահետազոտական ինստիտուտներից մինչեւ նորաստեղծ ընկերություններ։ Գուրգեն Մարդոյանը, համակարգ ինժեները, 2 տարի արդեն զբաղվում է ինքնավար ավտոմեքենաների ոլորտում, մասնավորապես հիմա աշխատում են հետազոտությունների եւ նորարությունների բնագավառում։ Կարծում է, ինքնավար ավտոմեքենաները շատ հեռանկարային ոլորտ են ներկայացնում, խոշոր ընկերություններն էլ այդ ուղղությամբ մեծ ներդրումներ են անում։ Բոլորն ուզում են նման մեքենաներ ստեղծեն, ասում է Գուրգենը, այդ թվում եւ իրենք։ Իսկ թե ինչից են սկսել, պարզվում է, մեղավորը դիպլոմային աշխատանքներ։ Երբ Արմավիրը իր դիպլոմային աշխատանքի սահմաններում ստեղծեց ավտոմատիկ պարկինգ լինող համակարգ, իսկ հիմա այն արդեն վերածվել է նախագծման մի պլատֆորմի, որտեղ որ կարելի է ներմուծել ալգորիթմներ ավտոմատ ավտոմեքենան ղեկավարելու եւ ստուգել, թե ինչպես է ավտոմեքենան այս կամ այն իրավիճակներում իրեն դրսեւորում։ Համագործակցել ենք Ճապոնիայում, Եվրոպայում, Ամերիկայի Միացյալ Նահանգներում ավտոարտադրողների հետ եւ ինչպես նաեւ ավտոարտադրողի մեջ ներդրվող հանգույցների արտադրողների հետ, որ այսինքն այն հանգույցների, որոնք որ ավտոմեքենան դարձում են ինքնավար ավտոմեքենա։ Մենք դրա հետ փորձ ունենք եւ հիմա այդ փորձը կուտակում ենք Երևանում, արդեն բավականին գիտելիքներ ունենք եւ Պոլիտեխնիկում եւ National Instruments-ում եւ այլ կազմակերպություններում հայկական, այնպես որ շատ լուրջ պլանավորում ենք այս ուղղությամբ զբաղվել։ Հաջողության պատմություններ կողքի ինժեներական ոլորտի ընթացիկ զարգացումների տեսադաշտում, ավտոմատ կառավարվող մեքենաներից միջև հիսահաղորդիչների փորձարկման լուծումներ, ռադիոհաճախակային եւ միկրոալիքային հավելվածներ, մի խոսքով առաջադեմ կիրառություն արտադրական գործընթացներում։ Մենք Իդության Պետական Կոմիտեի կողմից մշակված սարքավոր որոնք նախատեսված են շենքերի եւ կառուցվածքների ուրեմն դիստանցիոն համակարգերի ստեղծման ուղղությամբ, որոնք թույլ են տալիս ոչ միայն ակնադիտական, այլ նաեւ գործիկային եղանակով ախտորոշել շենքի տեխնիկական վիճակը։ Բազմազան պոմպերի եւ հաստոսների, կոմպրեսորների սպասարկման գինը բավականին էժանացնում, այսինքն թույլ է տալիս պոմպը կամ ինչպես փչանալը կանխագուշակել, նախորդ կանգնացնել որոշակի վերանորոգման աշխատանքներ կատարել, հետո նորից շահագործել։ Ամեն մի մասնակից ջանում է իր աշխատանքը ներկայացնել, հետամուտ լինելով նաև, ինչպես իրենք են ասում, պայծառ դեմքեր գտնելուն։ Մեծ ուսանողների բազա ունենք, ովքեր որ հետարքրված են, աչքերը վառվում են, ուզում են ինչ-որ բան փոխեն աշխարհում։ Ցուցահանդեսի շրջանակներում իրենց արտադրանքը, ծառայություններն ու լուծումները ներկայացնելու ձև նախաձեռնությունը միտում ունի խրախուսել փորձը եւ գաղափարների փոխանակումը ոլորտի ներկայացուցիչների դաշտում։ Ինժեներական համաժողով ցուցահանդեսն իրականություն է դարձել Ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամի եւ Հայաստանի Հանրապետության կառավարության Լորու Մասպետանի եւ մի շարք այլ կառույցների համատեղ աշխատանքի արդյունքում։ Ճարտարագիտությունը միշտ մենք դիտել ենք որպես կողքից զարգացող ոլորտ ինֆորմացիոն տեխնոլոգիաների, բայց արդեն Հայաստանում հասել ենք մի քրիտիկական զանգվածի եւ ոլորտը արդեն լուրջ մարտահրավեր է նետում մյուս ոլորտներին։ Համար որոշեցինք առանձին ֆորում եւ էքսպո նվիրել ինժեներական ոլորտին։ Ինչու Վանաձորում, որովհետեւ Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնը նոր է բացվել և տեխնոլոգիական կենտրոն ունի հատուկ ուղղվածություն ճարտարագիտության ուղղությամբ, կարծում ենք միջոցառումը կդառնա ավանդական, մյուս կարի կարող ենք անել ինժեներական քաղաքում արդեն,
բայց նաև առիթը օգտագործելով ուզում ենք աջակցել մեր մարզի բնակիչներին, ոգևորել երեխաներին։ Համաժողովին կարևորությունը բարձր գնահատեց լորուփող Մարս Պետովանես Թաթևոսյանն, ով եւ խոսեց Մարսպետանի պատրաստակամության մասին մարզում ոլորտի զարգացման ծրագրերի ուղղությամբ։ Հեղինակի ուրախություն է ցուցահանդեսի մասնակցելը, նախ որ մեր քաղաքում է, եւ երկրորդ ես որպես ինժեներ եմ լարացում։ Ուզում եմ, որպեսզի այս համաժողովը ավելի լրապուրիչ դարձնի ինժեներական մասնագիտությունների երկրում, քանի որ մեր կոնկրետ մեր քաղաքը մասնավորապես խորհրդային տարիներին դեռ ծերել են ոչնչացման ազգական քաղաք, որտեղ աշխատել են շատ ինժեներներ։ Մենք հույսով ենք, որ սա կլինի ամենամյա միջոցառում և սա տեղի կունենա Վանաձորում։ Առաջի անգամ նման մեծ միջոցառումը դուրս կգա Երևանից և այդ ավանդույթը կպահպանվի և ավելի կմեծանա և արդյունքները ավելի մեծ կլինեն, այսինքն ընկերությունները միմյանց կճանաչեն, հանրությանը կներկայացնեն իրենց ձեռքբերումները, կքննարկեն խնդիրները և հետագայում նաև սա կդառնա միջազգային և տարածաշրջանային ցուցահանդես։ Այսպիսով բանախոսների, ինժեներական ոլորտի խոշորագույն ընկերությունների, ղեկավարների, կրթական հաստատությունների ներկայացուցիչների տեսլականին զուգահեռ մի քանի ժամ Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնում տևած համաժողով ցուցահանդեսը վերցնում է կրթության և գործարար միջավայրի մարտահրավերները, փորձելով ստացված հաջողությունների կողքին ավելացնել նորերը։ Իսկ ցուցահանդես համաժողովի ավարտին լուծումների ուղղությունը կքննարկվեն արդեն մտերմիկ միջավայրում, առանց ինժեներական սարքավորումների և ալգորիթմների, բայց ինժեներական լուծումների ճշտությամբ երաշտության ներքո։Շարունակում ենք թողարկումը։ Վանաձորում ակտիվ ընթացքի մեջ են փոսային նորոգման աշխատանքները, խնդրի առավել գլոբալ լուծման համար կառավարությունը պահուստային ֆոնդից 300 միլիոն դրամ է հատկացրել։ Կարճ ժամանակ առաջ Լոռու Մարզպետը հանրապետության նախագահին ներկայացրել էր ճանապարհների վիճակի մասին տեղեկություններ, Սերժ Սարգսյանը հանձնարարել էր ներկայացնել, թե ինչ ծավալի աշխատանքներ է նախատեսվում իրականացնել։ Խնդիրների քարտեզագրումից անմիջապես հետո նախագահի նախաձեռնությամբ կա նաև ներդրումը, պատասխանատուները այս աշխատանքները համարում են երկար ժամանակ հիմնանորոգման երես չտեսած ճանապարհների, այսպես ասած, վերածնունդը։ Վանաձորի Քարուքանդ ճանապարհները վերջապես կնորոգվեն նախագահի հանձնարարականով, կառավարության պահուստային ֆոնդից 300 միլիոն դրամ է հատկացվել մարզկենտրոնի ճանապարհները կարգի բերելու համար։ Հայաստանի Հանրապետության նախագահին դիմելուց անմիջապես հետո նախագահի կողմից եղավ հանձնարարական կատարել մոտավոր հաշվարկներ խոշորացված և ներկայացնել ֆինանսական աջակցության թիվը։ Հիմա մենք արդեն տարածքային կառավարման նախարարի հետ համատեղ աշխատում ենք։ Տարածքային կառավարման և զարգացման նախարարությունը, Լոռու Մարզպետարն ու Վանաձորի քաղաքապետարանը քննարկում են, թե որ փողոցներն են հիմնանորոգվելու և որոնք են բարեկարգվելու։ Շարունակվելու է նաև կառավարության հրատապ ծրագրով և Վանաձորի համայնքային բյուջեով ֆինանսավորված ճանապարհաշինարարությունը։ Ճանապարհաշինարարները վստահեցնում են, որ 3 ամիս հետո բոլոր ճանապարհները կլինեն նորմալ վիճակում։ Նախորդ մենք վարորդների ներողամտություն ենք ուզում խնդրենք։ Աշխատանքները, որ կատարում ենք լրի մեծ բանով, որ լրի որակյալ լինի։ Վերահսկողությունը կարգին համապատասխան կկատարվի տարբեր ուղություններով, իհարկե անմիջական մարզպետարանը իր վերահսկողությունը կունենա, բացի այդ տեղ հսկողներ գոյություն ունեն, որոնք մրցույթով շահում են այդ աշխատանքը, և ես համոզված եմ, որ նրանք նույնպես պատշաճ մակարդակով հսկողությունը կիրականացնեն։ Հատկացվող 300 միլիոն դրամով հիմնովին կնորոգվեն քաղաքի կենտրոնական փողոցները, որոնք վերջին 50 տարում եղել են անխնամ վիճակում։ Հիմա Չարենցի մասին գրողի 120-ամյակին նվիրված միջոցառում է տեղի ունեցել նաև Վանաձորում։ Մարզկենտրոնն այսօր հյուրընկալել էր Եղիշե Չարենցի տուն-թանգարանի ներկայացուցիչներին, որոնց թվում նաև Թորնուհին Գոհար Չարենցն էր։ Թանգարանում նպատակ ունեն նորովի պրոպագանդել Չարենցի ստեղծագործությունները, նրանք Հայաստանում այցելությունների զատ պատրաստվում են նաև թարգմանել մի շարք գրքեր և ներկայացնել օտարերկրյա ընթերցողներին։ Այս ուղղությամբ տարվող աշխատանքների մեկնարկը տրվել է Լոռու Մարզում։ Վաչե Մատինյանն է շարունակում։ Չարենցը շատ երկար, ասում է, ձեռքեր ուներ, և նրանից էր դա, որ իրեն ուղղակի շատ ուժեղ գրկում էր, և նրա ձեռքերը երկար էին թվում,
եւ ասում է գուցե այդպես լինում են ասահման սիրող ձեռքերը միայն։ Գոհար Չարենցն է, Եղիշե Չարենցի թոռնուհին։ Վերջինս պատմում է մորաքրոջ հուշերը, ներկայացնում մեծ բանաստեղծին որպես հայր։ Եղիշե Չարենցին որպես պապիկ Գոհար Չարենցը չի հիշում։ Նրա մայրը 2 տարեկան էր, երբ մեծ բանաստեղծը մահացավ բանտում։ Այդ իսկ պատճառով պատմությունները մնացել են միայն 5 տարեկան մորաքրոջ հուշերից։ Ես պապիկիս չեմ տեսել, մայրս 2 տարեկան էր, երբ կորցրել է հորը, ուրեմն նա էլ ինչպես ես Չարենցին ծանոթացել ենք նրա աշխատությունների, գրքերի, ստեղծագործությունների, փաստաթղթերի եւ ժամանակակիցների հուշերի միջոցով։ Եղիշե Չարենցի 121-ին նվիրված միջոցառման շրջանակներում գրողի տուն թանգարանի ներկայացուցիչները այցելել էին Վանաձոր։ Գեղագիտության ազգային կենտրոնի Վանաձորի մասնաճյուղում տուն թանգարանի աշխատակիցները ներկայացրեցին բանաստեղծի կյանքն ու ստեղծագործությունը, ցուցադրվեց մահվան տեսիլ ֆիլմը։ Կարոտների զգագատն է այն, վերջին քնար, մի պիրկ պարան ու երկնողաշ փայտեր երկու, թող ոչ մի զոհ չպահանջվի ինձնից բացի, ուրիշ ոտքեր կախաղանին թող մոտ չգան։ Մարդիկ շատ զբաղված են իրենց անձնական կյանքով և երբեմն ժամանակ չեն ունենում շրջաններից այցելել Երևան։ Որպեսզի այդ բացը լրացվի, մենք որոշեցինք մենք ինքներս այցելել շրջաններ և մեր շրջանների չարենցասեր հասարակությանը և ընդհանրապես գրականությամբ հետաքրքրվող հասարակությանը, ծանոթացնել տուն թանգարանի աշխատանքների հետ, նորից հիշեցնել Չարենցի մասին, հիշեցնել մեկ անգամ եւս, ես կարծում եմ, որ դա տեղին է եւ այսօր ուղակի հրատապարծ է։ Տունթանգանի տնօրինությունը մտադիր է Չարենցի հեղինակությունը միջազգայնացնել, թարգմանել վերջինի ստեղծագործությունները եւ ներկայացնել արտերկրի ինտերսասերներին։ Չարենցի ստեղծագործությունը ոչ միայն հայ գրականության մեջ, այլև կարելի է ասել համաշխարհային գրականության մեջ մեծ ներդրում ունի։ Չարենցը որպես քաղաքացի պոետ, որպես հասարակական գործիչ, որպես թարգմանիչ շատ հետաքրքիր մի կերպար է, որին կարելի է համեմատել ժամանակի մեծագույն գրողների հետ։ Եվ իհարկե հայ գրականության մեջ առանձնակի իր դերը ունի։ Մենք թանգարանով նպատակ ենք դրել Չարենցի անունը միջազգայնացնելու և այդ պատճառով այդ առիթով ավելի շուտ նաև գալիս ենք սկզբի ծանոթացնելու հայ հասարակությանը, որտեղ երբեմն մենք ունենք նաև թերի բաց թողումներ հայ հասարակության մեջ, արդյոք ճանաչում են նրանք Չարենցին, ինչքանով գիտեն, և այս բաց թողումը լրացնելու համար իրապես այցելությունները կազմակերպեցինք։ Իհարկե Չարենցը թարգմանվել է, բայց ոչ բավարար, և գուցե նաև նրանց է, որ նրան թարգմանելը շատ-շատ դժվար է։ Հիմա մեր տնօրենը Անահիտ Ասատերյանն է, ով իսկապես աշխատում է այդ ուղղությամբ։ Փորձում ենք նաև թարգմանությունների միջոցով հասնել Չարենցին, միջազգային ասպարես, որտեղ նա համաշխարհային դեմք է և նրա տեղը պիտի լինի հենց համաշխարհային մեծերի կողքին։ Չարենցին թոռնուհին նույնպես աշխատում է իր պապիկի տուն թանգարանում, այցելուների ներկայացնում մեծ բանաստեղծի կյանքի դրվագները։ Շատ ուրախ եմ, որ կարողանում եմ նրանց ամեն ինչ համատուցել, սենյակ անցկացնել, և նրանք իհարկե ինձ համար շատ կարևոր են։ Չարենցի տուն թանգարանը գործում է 1976 թվականից, որտեղ ներկայացված են բանաստեղծի կյանքի վերջին 2 տարիները։ Այստեղ գտնում են բազմաթիվ ցուցանմուշներ, ծրագրեր, իրեր, որոնք անձամբ օգտագործել է Եղիշե Չարենցը։ Վաչամատինյան, Արեն Ավակյան, Մոնորակ։ Լոռմարս կենտրոնում շուրջ 800 երեխա հրաժեշտ է տվել մանկապարտեզին, հաշվի առնելով միջոցառումների ծավալը, համայնքապետարանը որոշել է ամեն տարվա պես մեկ միջոցառմամբ ամփոփել փոքրիկների նախադպրոցական տարիները։ Բոլոր մանկապարտեզների ներկայացուցիչները մեկ հարկի տակ մշակույթի պալատում հաջողություն են մաղթել կյանքի նոր շրջափուլ մտնող սաներին, իսկ լավագույն դաստիարակները պարգևատրվել են շնորհակալագրերով։ Հերմինե Յավրյանն է փոքրիկների հետ կիսել ուրախությունը։ Ուրախ թմբուկների երանդուն զարկերով ազդարարվում է Վանաձորի 20 մանկապարտեզների սաների տարեվերջյան համակաղաքային հաշվետու միջոցառման հանդիսավոր մեկնարկը։ Առաջինը ելույթ են ունենում 8-րդ մանկապարտեզի սաները։
քաղաքապետության օրհներգը ապա ողջույնի խոսք է հնչում։ Քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը, փոխքաղաքապետ Արման Բեռնեցյանն ու կրթության եւ մշակույթի բաժնի պետ Գորբադյանը շնորհավորում են թե մանկապարտեզների շրջանավարտներին, թե նրանց դաստիարակներին ու տնօրեններին, մանուկների նախադպրոցական բազմակողմանի ուսումնառությունը հաջողությամբ ավարտելու եւ քաղաքապետարանի հետ համատեղ գեղեցիկ տոն կազմակերպելու արդիվ։ Այնուհետև անձնվերու արդյունավետ աշխատանքի համար պարգևատրվում են ոլորտի նվիրյալները, մեթոդիստներ, մանկավարժներ եւ երաժշտական դաստիարակներ։ Հանդեսի շատ տպավորված եմ, իրենք իրենց մոտ ավարտական հանդեսները վերջացրել են, և սա համակաղաքային ընդհանուր միջոցառում է, վերջին այսպես միջոցառումն է մանկապարտեզների, նախ երեխաները ընդհանրապես մասսայական միջոցառումներին որպեսզի սովորեն, որպեսզի իմանան, որ իրենք նաև որոշակի իրենց կյանքի ժամանակվածում բեմի վրա են նաև, իսկ երեխաներն ինչ կմաղթեի, առաջին հերթին խաղաղություն բոլորիս, որտող այդ երեխաները մեծանան անամբ երկնքի տակ, խաղաղ երկնքի տակ, ու ընդհանրապես կյանքում հաջողություններ, ով ինչ ճանապարհ կընտրի դպրոցի իրենց գիտելիքներով, ընդհանրապես կյանքի որոշակի էտապ անցած արդեն, հետագայում էլ ամենք իրենց տեղը գտնի այս կյանքում, մեր երկրի, մեր պետության, մեր հայրենիքի արժանավոր զավակները դառնան։ Այս տարի միջոցառումը ավելի ակտիվ անցավ, որովհետև համարները մի քիչ ավելի շատ էին, մի քիչ ավելի բազմազան։ Ուրախություն նշեմ, որ մեր երեխաները մեզ բոլորիս հաճելիորեն զարմացրեցին։ Շնորհավորում եմ մեր փոքրիկներին եւ իրենց ծնողներին, իրենց առաջին կամ հերթական ձեռքբերման կապակցությամբ։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր նախադպրոցական ուսումնական հաստատություններում աշխատող բոլոր մարդկանց, ովքեր որ ջանք ու եռանչ են խնայում մեր երեխաներին կրթման եւ դասերակության պրոցեսում, եւ մենք տարից տարի փորձում ենք մեր միջոցառումները կատարելագործել։ Ամպիկներ, անձրևի կաթիլներ, ծիածան ու խաղաղության խորհրդանի շաղավնիներ, մշակույթի պալատի բեմահարթակը զարդարուն է ու գունեղ, չարաճճի դղանները բրեյքդանս են պարում, ջենթլմեններն ուղեկցում թիթիզ աղջիկներին, բեմը լցվում է գեղեցիկ բեմականացմամբ ու ակտիվ բարերով, լեփլեցուն դահլիճն էլ պասիվ չի մնում, ծնողներն ու հյուրերը երեխաներին ոգևորում են բուռն ծափերով։ Բեմականացվել է նաև հայոց ազգային կրոնի և արժեքների անցած ուղին, և էլ ինչ ավարտական երեկո առանց դասական վալսի։ Վանաձորի քաղաքապետարանի կրթության և մշակույթի բաժնի պետի խոսքով այս տարի սաների քանակն ավելին է, քան նախորդ տարի։ Սաները մանկապարտեզներում ոչ միայն խաղում են, այլ նաև համակողմանիորեն զարգանում ու պատրաստվում դպրոցական կյանքին։ Նուհերում գործում են լեզուների խմբակներ, այս ուղղությամբ նախատեսվում է շարունակական աշխատանք տանել, ասում է Բադյանը։ Ավորությունները ուղղակի աննկարագրելի էր, այնպես հուզված էի, որ ես չեմ կարողացել նստած նայեմ, շատ խաղված, հուզված, շատ մեծ էր տպավորությունները, ու շատ մեծ բան են սովորել մեր երեխաները, լիովին պատրաստ են դպրոց գնալու, մեծ գիտելիքների մեծ պաշարով։ Հրաշալի կազմակերպված հանդեսեր, բոլոր խմբերն էլ յուրահատուկ էին, բոլոր երեխաներին էլ անկրկնելի էին, հրաշալի են, ցանկանում եմ բոլոր երեխաներին անհոգ մանկություն ու միշտ պայծառ օրեր, թող միշտ տոն լինի իրենց կյանքը։ Սովորել է ընկերների հետ ճիշտ շփվել, սովորել է բարություն,
սովորել է պատրաստվել արդեն նախադպրոցական տարիքի, որ դպրոց գնա, շնորհակալ եմ մեր մանկավարժներին, շնորհակալ եմ մեր դայակներին։ Միջոցառման ամբողջ ընթացքն ուղեկցվեց շնորհավորանքներով ու մաղթանքներով, որ խաղաղություն լինի, իսկ հաջողություններն ու ժպիտները նրանց ուղեկցեն ամբողջ կյանքում ու ուսումնառության տարիներին։ Հերմինե Ավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը, սպասվող եղանակի մասին տեղեկություններ Վարդյան Ներանց կներկայացնի Անի Մարուկյանը, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում օրվա հաճելի շարունակություն և հաճելի հանգստյան օրեր։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Plasma Electronics խանութ սրահը, Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը և Eva Dent ստոմատոլոգիական կլինիկան։ Իսկ այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում հունիսի 25-ից 28-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Քամին հարավարևմտյանը 3-ից 8 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը աստիճանաբար կբարձրանա 5-ից 6 աստիճանով։ Իսկ այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Դաշիրում կանխատեսվում է գիշերը 11, ցերեկը կբարձրանա մինչև 22 աստիճան տաք։ Ալավերդիում կդիտվի գիշերը 16, ցերեկը մինչև 27 աստիճան տաքություն։ Սպիտակում կանխատեսվում է գիշերը 12, ցերեկը մինչև 24 աստիճան տաքություն։ Ստեփանավարում սպասվում է 12-ից 25 աստիճան տաքություն։ Վանաձորում սպասվում է գիշերը 17, ցերեկը մինչև 27 աստիճան տաքություն և Մարիա քաղաքում կդիտվի գիշերը 19, ցերեկը կբարձրանա մինչև 31 աստիճան տաքություն։ Եղանակային կանխատեսումներն այսքանն էին։ Արևային բարձր տրամադրություն ձեզ։ Ցտեսություն։